Եթե հիմա մենք վերադառնանք նաև կարևորագույն այսօրվա խնդիրներից մեկին Արցախի հիմնահարցին։ Կասկածից վեր է, որ Արցախի անվտանգությունը կամ Արցախի ժողովրդի նկատմամբ, մեր Արցախի հայրենիքի մյուս հատվածի նկատմամբ ադրբեջանական իշխանություններն իրականացնում են ցեղասպան քաղաքականություն։ Արցախի ժողովրդի նկատմամբ, որը բնիկ ժողովուրդ է այդտեղ, մեր հայրենակիցներն են, եւ բնականաբար նրանք ունեն ինքնորոշման բնական իրավունք։ Բայց այսօր ինչ է տեղի ունենում, ակնհայտ ցեղասպան քաղաքականություն է։ Վերջին անգամ ես եղել եմ Արցախում եւ ինքս դիտարկել եմ, ինչ դիտեղակայումներ ունեն նրանք մեր գյուղերի հարևանությամբ Արցախում եւ ինչի են վերածել մարդկանց կյանքը։ Ամենա այսպես վատ երազում անգամ հնարավոր չէ պատկերացնել, ինչ է տեղի ունենում կամ ինչ կարող են առասարակ նրանք նաեւ ինչերի են ընդունակ։ Սիրելի հայրենակիցներ, պետական սահմանի որոշման համար կան հստակ կանոններ, դա կոչվում է դելիմիտացիա եւ դեմարկացիա։ Այսօր մեր պաշտոնական անձինք, որ խոսում են կառավարությունից սկսած պատգամավորներով վերջացրած, խոսում են նրա մասին, որ այդ տարածքներ, սահմաններ ենք որոշում եւ այլն, եւ մենակ քարտեզներ են մեջ բերում, ընդ որում այդ տոպոգրաֆիական կոչվող քարտեզները, տեղագրական։ Բայց դրանից բացի կան գեոդեզիական քարտեզներ, կադաստրային քարտեզներ, անտառների հարցերն է կարևոր, ջրերը, աղբյուրները, մենք միջազգային պահանջները շատ հստակ են այստեղ եւ մեր կողմն են, ես վստահ եմ սա ասում, եթե մենք ճիշտ կարողանանք փաստերի հետ աշխատել եւ միջազգային մեխանիզմներ օգտագործենք, որ մենք չդարձնենք մեզ աշխարհակահաղական խաղերի զոհը։ Անկամ եթե որևէ գյուղում կա աղբյուր որևէ, մարդիկ դերից օգտվում են, դա նույնպես կարևորագույն նշանակություն ունի։ Արցախի հետ կապված մեր կարծում եմ պաշտոնյաները, նաև իշխանությունները, իմ կարծիքով անվտանգ բար են գտել էթնիկ զտումներ, եւ խոսում են էթնիկ զտումներից։ Էթնիկ զտումները իրականացնում է Ադրբեջան, իրականացրել է, շարունակում է, բայց էթնիկ զտումը միայն բավարար չի։ Խոսքը իրականում ցեղասպան քաղաքականության մասին է, եւ էթնիկ զտումների հետ միշտ պետք է կապել ինքնորոշման իրավունքը, որովհետեւ դու կարող ես ունենալ ինքնորոշման իրավունքը առանց էթնիկ զտումների եւ հակառակը։ Այսինքն էթնիկ զտումների հիմ խնդիրը մենք տանենք առաջ, բայց բացառապես կապելով ինքնորոշման իրավունքի հետ, որը մեծագույն նշանակություն ունի, եւ դրանով իսկ կապելով որպես բնիկ ժողովուրդ տեղում ապրող Արցախի մեր հայրենակիցների հետ։ Բայց սա համար ինչ է պետք։ Մենք իհարկե ունենք այդ հնարավորությունները իրականացնելու մեր շահերի արդյունավետ պաշտպանություն, որ ադրբեջանական շահերի օկտին հայտարարություններ չլինեն։ Ես նախորդ անգամ հայտարարել էի, որ այսօրվա այսպես կոչված խաղաղության դարաշրջանը վտանգում է միջազգային դատական ատյաններում մեր դիմումների, պետության դիմումների քննությունը։ Ինչու? Որովհետև քաղաքական գործընթացը բոլորովին այլ ուղղությամբ է ընթանում, ամեն ինչ հիանալի է կոնտեքստում, վերջացել է ամեն ինչ եւ այլն եւ այլն, խնդիր չունենք, գնում ենք դեպի խաղաղության դարաշրջան։ Բայց դա բնականաբար վտանգում է այդ պրոցեսները, որովհետև դրանք ուղեկցվում են քաղաքական բնույթի արատավոր դատապարտելի, մեր շահերից չփոխող հայտարարություններով։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք այս փաստերը ճշգրիտ ներկայացնենք եւ մենք ինքներս օգտագործենք միջազգային մեխանիզմները մեր պաշտպանության համար։ Կարևոր է նաեւ նկատի ունենալ, որ Արցախի պարագայում այսօրվա ադրբեջանական ցեղասպան քաղաքականությունը հստակ ձևակերպումներ ստանա, իմ նշած արդեն ինքնորոշման իրավունքի հետ կապված։ Ես ուզում էի հիմնականում, սիրելի քաղաքացիներ, այս ձևաչափը նախընտրել էինք նաև նրա համար, որ ինքս առաջարկեցի, եւ շատ շնորհակալ եմ մեծ երախտագիտությամբ, ուզում եմ ընդգծել, որ ընդունել եք հրավերը, եկել եք, նաև մեր այն քաղաքացիներին եմ շնորհակալ, ովքեր դիտում են։ Պատրաստ եմ իմ բոլոր հնարավորությունների սահմաններում եւ նաև տրամադրվածնելով վճռական, որ մեր այս օրհասական խնդիրների լուծման ուղղությամբ միասին քայլեր ձեռնարկենք, աշխատենք եւ ինքս էլ այսպես ունենալով, լինելով, տեսնելով այս ամենը եւ նաեւ պատկերացնելով դրա հնարավորությունները, կարծում եմ կարևոր է, որպեսզի մենք օր առաջ այս խնդիրները բարձրացնենք եւ ամենաբարձրացնենք եւ ամենակարևորը, որպեսզի դուք իմանաք այս հարցերի մասին։ Եվ նորից էլ ես այսպիսի ձևաչափի հնարավորություն չէի ունեցել, եւ կարծում եմ այս երկխոսությունը իմ հայրենակիցների հետ
կարևոր է։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ձեր վստահության համար։ Հիմա ինձ կարող եք դուք ձևաչափ այնպես անենք, եթե հարցեր ունեք մեր քաղաքացիները, խնդրեմ, ես սիրով կպատասխանեմ։ Այս անդրադառնալ Պարոն Տաթույան, ես կուզենամ անդրադառնալ կառավարության կողմից որդեգրված և յուրաքանչյուր գիտակից հայ համար անհասկանալի զորքերի հայելային հետքաշման սկզբունքին։ Սա իրենից ինչ է ներկայացնում, ես կարծում եմ, որևէ տրամաբանող մարդ այդպես էլ դրա հիմքերն ու հիմնավորումները չի պատկերացրել։ Այդ ուզենամ դուք մեկնաբանեք, թե ինչպես կարելի է հետքաշվել, երբ թշնամին առնվազն 7 տեղով մտել է մեր պետական սահմանի բնակից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն այս կարևոր հարցի համար։ Իրականում այդ զորքերի հայելային հետքաշելու գաղափարը միայն քաղաքական հիմքեր ունեցող իմ խորին համոզմամբ մասնագիտական հենքից ամբողջությամբ զուրկ մոտեցում է։ Եվ ամենավտանգավորն այն է, որ այդ գաղափարը փակ է պահվում հանրությունից։ Հիմա եկեք քննարկենք, ինչ է նշանակում զորքերի հայելային հետքաշում։ Նախ հարց է առաջանում, մենք որտեղից պետք է հետքաշենք այդ մեր զորքերը, միջև ո՞ր պետք է գնանք։ Մենք շատ դեկերում այդ մեր թիկունքը ուր ենք հետքաշվելու մեր զորքերը։ Եվ հետո զորքեր ասելով, մենք ի՞նչ նկատի ունենք։ Զորքերը լայն հասկացություն է, սահմանապահ զորքեր, կանության զորքեր, զինված ուժերի ծառայողներ։ Դուք պատկերացնու՞մ եք այդ ամբողջը թողնենք մեր բնակավայրերը, մենք ո՞ւմ հույսին ենք թողնում։ Եվ հարցը նաև այստեղ առաջանում։ Այդ հայելային հետքաշումը վերաբերում է միայն Հայաստան ներխուժումներին, Սյունիք, Գեղարքունիք, թե առհասարակ նրանց Հայաստանի սահմանների երկայնքով այսպես ապօրինի տեղակայումներին։ Եվ եթե վերաբերում է, ապա եթե մենք հետ քաշեցինք, ում հույսին են մնում մեր այդտեղի բնակավայրերը։ Միջազգային, եթե որևէ դիտորդություն է կամ ներկայություն է լինելու, ինչպես են իրականացնելու վերահսկողություն, ինչպես են ապահովելու մարդկանց անվտանգությունը, մարդիկ կարողանալու են իրենց իրավունքներից օգտվել, արոտավայրերն օգտագործել, թե ոչ։ Եվ գիտեք, այստեղ է նաև ևս մեկ անգամ, որ տեսեք պաշտոնյաների հայտարարությունները որքան են վնասել մեր երկիրը, ու հիմա էլ խոսում ենք նաև այդ հետքաշումներից։ Երբ գիտեք, որ Գորիս Կապան ճանապարհին Որոտանի հատվածում, երբ արգելափակվեց ճանապարհը, մինչ այդ ադրբեջանական զինված ծառայողները եկել և նստել էին այնտեղ, ով այդ հատվածով երթևեկել է կամ տեղակ է, այնտեղ Որոտան գյուղի հարևանությամբ մի տուն կա, որը Հայաստանի քաղաքացու է պատկանում։ Այդ տան մեջ են նստած նրանք։ Նրանք այդ տնից, ես մեր Որոտանի հարևան տներում եղել եմ, հզոր տեսախցիկ վերահսկում են Որոտանի բնակիչների, մի շարք բնակիչների տների մեջ նույնիսկ։ Ես մեր հայրենակիցների այդ տանը եղել եմ, երբ ասում են, և մենք էլ տեսանք դա, երբ հյուր են գալի տոնը, օրինակ, երբ տեղաշարժ է, մարդկանց շարժ է, և այլն, այդ հզոր տեսախցիկները ուղղվում են դեպի այդ կողմը, որպեսզի վերահսկեն մարդկանց, թե ինչ է կատարվում։ Սա ինչ է, սա մարդու անձնական իրավունքի գաղտնիության, այլ չկա իրավունք, որ տապալած չլինի։ Հիմա այս պայմաններում մենք փոխանակ միջոցներ ձեռնարկենք նրանց հեռացնելու, հլը մի հատ էլ մենք ենք ասում, մենք հեռանանք։ Եվ ավելին ասեմ, միևս մի լրացում անեմ, բոլոր այն հայտարարությունները բարձրաստիճան պաշտոնյաների, որոնք լեգիտիմացրել են, օրինականացրել են ադրբեջանական զինված ծառայողներին, նրանք նաև վտանգել են մեր քաղաքացիների կյանքն ու առողջությունը, հատկապես զինծառայողների կյանքն ու առողջությունը, որովհետև երբ նրանք կրակում են այնտեղից, ստացվում է իրենց տարածքներից են կրակում, դու տեղ քո պաշտպանությունը ավելի թուլանում է, և չես կարողանում քո զինվորներին նորմալ պաշտպանես, սահմանապահ զորքերը կլինեն, զինծառայողները կլինեն, հետևաբար հայելային հետքաշում կլինի, ինչ ուզում է լինի այս գործող այսօրվա պաշտոնյաները, որոնք պատերազմից հետո են, այսինքն իրենք ունեն նաև այդ հարցում քաղաքական շահագրգռվածություն, մենք պետք է ամեն ինչ անենք, որ միջազգային ասպարեզում նրանց խոսքերը չունենան, զրկվեն լեգիտիմությունից, չունենան ոչ մի իրավական ուժ, և սա միայն կարող է լինել այն պարագայում, երբ սա բացառապես, սա ոչ թե օդի մեջ հայտարարություն է, այլ սա մասնագիտական հենք ունեցող
կարևոր հայտարարություն է, որովհետև տեսեք, հարցը ինչումն է։ Նրանք այս հայտարարությունները արել են, ես դրա մասին հրապարակային խոսել եմ անգամ երբ մարդու իրավունքների պաշտպան էին։ Այն ժամանակ դեռ։ Նրանք այս հայտարարությունները արել են իրենց քաղաքական շահերից ելնելով, որ իրենց դեմ դժգոհություն չկա, բայց գեներացրել են ապացույցներ մեր երկրի դեմ, մեր անվտանգության դեմ։ Ակնհայտ է, որ այս գնահատականը ես տվել եմ, հիմա էլ ուզում կրկնել, որ այստեղ մենք խոսք ունենք նրա հետ, որ սեփական պաշտոնները բարձր են գնահատվում երկրի անվտանգությունից և քաղաքական շահերը։ Դրա համար մենք պետք է ամեն ինչ անենք, որ զրկվի այս ամենը միջազգային լեգիտիմությունից, որովհետև եթե սա շարունակվի, սա ձնագնդի էֆեկտով, էսկալացիայով էլ ավելի մեծ քարը քարին դրվելու է և այլն այդպես մեծանա։ Հետևաբար մենք ունենք ինքներս Հայաստանի քաղաքացիների և ես ձեզնից մեկը, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, լեգիտիմ հնարավորություն, իրավունք այս պահանջները առաջադրելու, որովհետև այս հայտարարությունները քաղաքական շահերի հիման վրա մեր անվտանգությունը, այ մեզանից յուրաքանչյուրի անվտանգությունը վտանգող հայտարարություններ են։ Սա ամենակարևոր արձանագրումներից է։ Շնորհակալություն։ Այո, այսպես երևի ու են մեր։